Պարոն Չախալյան, արդեն երևի շաբաթից ավել է, հա, շարունակվում է այս նստածույցը։ Սայլը կարծես թե տեղի չարժվեց, երբ դուք սկսեցիք այս նախաձեռնությունը, դրան արձագանքեցինք եւ փաստորեն մայրաթորը այնտեղ է պատրաստվում աղոտք բարձրացնել ռազմագերիների համար, տեղի ունեցան քաղաքական ակցիաներ։ Ինչ կասեք ստեղծված իրավիճակի մասին եւ արդյոք հնարավոր է հասնել արդյունքի։ Բարև ձեզ, շնորհակալություն հարցի համար, Հրանտ ջան։ Այո, ճիշտ եք, 3 շաբաթից ավել է արդեն այստեղ եմ։ Այստեղ ենք մեր զնագից ընկերներով, գաղափարագից ընկերներով։ Փետրվարի հոկտեմբերի 16-ին եկել ենք, հոկտեմբերի 16-ից սկսել ենք։ Արդեն իսկ դուք արդյունքների մասին նշեցիք, արդեն իսկ ձեր հարցի մեջ արդեն իսկ արդյունքների մասին, այսպես ասած, ակնարկ կար։ Բնականաբար եղածը բավարար չի մեզ համար, բնականաբար մենք այդ նպատակով չենք եկել այստեղ։ Մեզ համար արդյունքը դա հենց գեյների վերադարձը կլինի, բայց սա էլ եմ ուզում ընդգծեմ, որ այստեղ գալով ես ասի, որ նվազագույնը գոնե մենք կարողանանք հարցը տակ պահենք, այսպես ասած, օրակարգում պահենք։ Եթե որ շատ մարդիկ գալիս էին եւ այստեղ ասում էին իմաստ չունի, անիմաստ է, իզուր անձրևի տակ եք նստել, իզուր ցերդին եք նստել, ես վստահ եմ, որ բնականաբար ոչ գիտակից կյանքում, ոչ պայքարի ընթացքում չի եղել որևիցե մի շարժում պայքար, որը որ արդյունք չունենա։ Անշուշտ լինում են դեպքեր, երբ որ ցանկալին հրճագազ նպատակին հասնելը չի ստացվում, բայց դա չի նշանակում, որ այդ ամեն ինչը ապարդյուն կորում է, խոծախսած էներգիան ու նվիրումը, քո զոհաբերությունը չի կորում գնում է, չկա նման բան։ Ֆիզիկայի մեջ չէ, հո էներգիան ոչ մի տեղ չի կորում այդ այդպես։ Պարոն Չախալյան, հիմա նախնական տեղեկություններ կան, որ COP29-ին ընդառաջ մի քանի գերիներ կվերադարձվեն, բայց ոչ ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Արդյոք դրանով կհամարեք այս փուլում ձեր առաքելությունը իրականացված, թե շարունակվելու են նստածությունները։ Գիտեք ինչ, այո, խոսակցությունները լսել եմ, ուրեմն այսպես ասեմ ձեզ, անկախ նրանից գեյները կվերադառնան թե չէ, մենք ցանկալի արդյունքը էլ եմ ասում, գեյները վերադարձնում, բայց օրինակ այնպես չի, որ ռազմաքաղաքական ղեկավարության վերադարձը մենք չենք ցանկանում եւ մենք կբավարարվենք, ասենք, ինչ-որ մի մասին վերադարձնելու եւ մնացածը չվերադարձնելու, չէ, դա մեզ համար բնականաբար այսպես ասեմ, մեր վեճտանապատակը դա չէ, անգլիս։ Մենք գտնում ենք, որ որևիցե մի քաղաքացի Ադրբեջանի բանդում չպետք է լինի, պայմանավորված պատերազմներով, պայմանավորված Ադրբեջանի հարձակումով, պայմանավորված Ադրբեջանի էքսպանսիայով չպետք է լինի։ Տարիներ հետո, երբ որ ասված կդա իրավես, եթե իսկապես խաղաղություն կլինի, եթե Արցախահայության հարցը հանդիրը լուծած կլինի եւ ինչ որ Բաքվում, ասենք, թե Հայաստանի Հանրապետության քաղաքացին, որը Բաքվում գտնվելուց ինչ-որ հանցանք կգործի, եւ դրա համար եթե ձերբակալեն, դա ուշքանց։ Ասենք նույն վարաստանում այսօր կա Հայաստանի Հանրապետության քաղաքացին, այն ասած Ռուսաստանում կան, Ամերիկայի Միացյալ Նահանգներում կան, դա այլ խնդիր է։ Բայց այս կոնտեքստով, երբ որ Ադրբեջանը հարձակվել է Հայաստանի վրա, Արցախի վրա, հայ է գերեվար է եւ այդ հայերին պետք է բայի մոտ մի բանդու ուժերի դիտարկումից դա մեզ համար անընդունելի։ Պարոն Չախալյան, 1 տարի անցավ։ Բայց մի հատ եթե քուտակ սահմանը նստածուցի մասով եմ ուզում ասել։ Նստածուցը ինքը կարա ցանկացած պահի, այսպես ասած, կերբարանը փոխվի։ Անշուշտ մեր հնարավորություն այլ գործիքակազմեր ունենք, ես ուզում եմ, որ սա հստակ լինի։ Անշուշտ նստածույցը մեր միակ գործիքակազմը չէ, մեր զինանոցում եղած, եւ իրենք էլ գիտեն, բոլորն էլ գիտի։ Դա միշտ կարող է փոխվել, անկախ նրանից, գեյներ կվերադարձվեն, չեն վերադարձվի, կարող է չվերադարձվեն ու էլի փոխվի, հա, բնականաբար։ Մի խոսքով, դա լրիվ հնարավոր է, ավելին ասեմ, մենք գրեթե վստահ ենք, որ կփոխվի, որովհետեւ որ նստածույցը, այո, ինքը ճնշման միջոց է,
բայց կան ավելի լավ ճնշման միջոցներ, որոնք որ ընթացքում ուզում եմ մենք օգտագործենք։ Պարոն Չախալյան, 1 տարի է անցել, ինչ ռազմաքաղաքական ղեկավարությունը Արցախի ղեկավարության մեջ է, կան գերիներ ավելի վաղ շրջանից։ Արդյոք ուշացած չեն այսօր մեր քայլերը եւ արդյոք հանրային արձագանքը բավարար է։ Ուրեմն այսպես ասեմ, հանրային արձագանքը միանշանակ բավարար չի։ Միանշանակ բավարար չի։ Քայլերի մասով։ Գիտեք ինչ, անշուշտ ավելի շուտ լինեն ավելի լավ է, բայց այստեղ երկու բայց կա։ Մեկը որ մենք ամենտեղ չենք հասնի եւ ամեն տեղ մենք չենք կարող։ Սա էլ անգամ ասեմ, ես օրնակ միշտ սպասել եմ, որ ինչ-որ ուշ մեկը անի։ Անգամ եմ ասում, տեսեք։ Չի, ես դիվազ ասում լավ, այստեղ ես անեմ, կամ մենք անենք։ Ես չէ, հիմա ուզում եմ բար բան անեմ։ Ուշացածի բան եմ ուղղակի ասում։ Իմ մասով, մեր մասով։ Գուցե հարցի ներքությունը հաշվի առնելով, բայց էսենց ասեմ ձեզ, բայց պայքարելու համար երբեք ուշ չի։ Հասկանում եք, երբեք ուշ չի։ Օրինակ, ինձ մարդիկ են գալիս ասում, ուզում ենք գնանք մագի դեմը նստենք։ Ես ճիշտ չեմ համարում մագի դեմը, բայց ես իրենց էլ ասացի, ուշ չէ։ Եվ ոչ մեկս էլ այսեղ ամենագետը չենք կամ ամենախելացին չենք, որ ասենք միանշանակ չէ կառավարության մոտ։ Ես համոզված եմ, որ կառավարության մոտ է ճիշտը, դրա համար ես այստեղ եմ եղել։ Բայց օրինակ, եթե մարդիկ կան, որ ուզում են մագի մոտ գնալ նստեն, քամլիցի դո գնան նստեն։ Նստեն։ Թողարկոս նախարարության մոտ գնան նստեն։ Դա էլ կպարզաբանեք, ինչու կառավարության դիմաց։ Ի վերջո, արդյոք Հայաստանի կառավարությունն է գերիներին ազատ արձակողը։ Տեսեք, ոչ թե Հայաստանի կառավարությունն է գերիներ ազատ արձակողը, բայց Հայաստանի կառավարությունն է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների անվտանգության, ֆիզիկական անվտանգության երաշխավորը։ Ինքը անելիք ունի այստեղ։ Ինքը կարող է, վերջում մենք պետություն ունենք, ինչի կառավարության մոտ։ Երբ որ մենք չունենայինք pedagogicalություն, պայմանական վերծրած մենք լինեինք ցիգաննի կարգավիճակով, պետություն չունենանք աշխատող Եվրոպայի, այն ժամանակ մագի գրասենյակների դուրը տարբեր երկրներում նստել ակցիաները հասկանալի էր։ Բայց երբ որ մենք ունենք պետություն, երբ որ մեր պետությունը մագի անդամ է, երբ որ մենք pedagogical մագարտակով մագում ունենք դեսպան, ներկայացուիչ, մեր երկրի ղեկավարները շփվում են մագի հետ, ի՞նչ հաշվում գնալ մագի դուրս նստել։ Մեր պետությունն է։ Դեմքեր, հա, առաջ դեմքեր է, կարող են զանգել մագի պատկան, հա, չինովնիկների, այդ հարցը զբաղվում են, խոսեն, ինչի մասին է խոսքը։ Մենք ինչ պետքա գնանք ընդդեմ նստենք, հա, այսպես։ Որպեսզի հաստատվի, սա մեկ։ Երկրորդը այս մասին էլ են խոսել։ Մեր երկրի իշխանությունները ամենօրյա շփումների մեջ են մեր քաղաքացիներին գերավարված իշխանությունների հետ, մշտական շփումների մեջ են։ Մենք գտնում ենք, որ իրենք անգամ մագի կարիք չունեն, միջնորդի կարիք չունեն, երրորդ երկրի երրորդ կողմի կարիք չունեն մեր գերիներին իրականացնելու համար, քանի որ ելեմ ասում, մագը եփեր, երբ կարող էր ասենք միջնորդներ, երբ որ այդ շփումը չլիներ, չէ՞, իրար այդ շփում չլիներ, ասենք մագը միջնորդավորված, կարող միապ մեր իշխանությունն են դեսել, հետո գնա արդեն։ Հիմա այս մարդիկ ուղիղ իրար շփման մեջ են, օրը մի քանի անգամ իրար այդ ջերմ խոսքեր են փոխանակում, նամակներ են փոխանակում, հավության պայմանագրի տեքստեր են փոխանակում, օրը մի 6 անգամ հետո առաջ են անում, զանգում են նախագահ, նախ չգիտեմ ու ազգային ժողովի նախագահ, միլիմիզիշ նախագահ, մի խոսքով այսպես։ Սա երբ որ կա, սա երկրորդն է, ինչ անաշանակում գնանք միջազգային կառույցների դեռնել է։ Անշուշտ միջազգային կառույցների մոտ անելի կա, բայց դա, ասենք, նույն Ֆրանսիա հայությունը կարող են Ֆրանսիայում, Ամերիկա հայությունը Ամերիկայում, որը որ արվում է մարդիկ, ինչ թե շատ ծուլն են անել։ Այսինքն, մենք ես ծիրախը համարում եմ, որ հասցեատերը կառավարությունն է, Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ, դրա համար էստեղ են դաստացությունը, մեր նստացությունը, այսպես ասեմ։ Եվ սա կշարունակվի նաև COP 29-ից հետո, գուցե նաև այլ ձևաչափստանը։ Այո։ Հարցը, մենք շարունակում ենք, ելեմ ասում։ Մենք շարունակում ենք։ Եվ անպայման, եթե մեկը մտածում է, թե դեկական կնստեն, կհոգնեն, կգնա, ես գիտեմ, որ դες մարդիկ էլ կան, ճիշտ է, դժվար մեր մասով դա մտածեմ, բայց ամեն դեպքում, եթե անգամ դա մտածողներ կան, ասեմ, որ պետք է հիասթափեսնենք, իրաց դա արդեն գիտեք ինչ, դա գործը ցույց կտա, դու ժամանակը ցույց կտա։ Մենք էստեղ ենք լինելու, արդեն մտածած, արդեն իսկ ունենք մտածած հաջորդիվ, ինչ ենք օգտագործելու, որ զինատեսակն ենք օգտագործելու մեր զինանոցում, դեռ քաղաքական իմաստով բնականաբար բաղը չկան, չեն դե այդքան էլ ճիշտ։ Ես ինչ զենքի մասին եմ խոսում, զենք ասածը դա քաղաքական ոզիկների մասն է խոսում։
Մենք արդեն մտածած ունենք, ուղղակ այդ մասին չենք մարսրացանում այս պահին, որովհետև չենք ուզում առաջանենք իրադարձություններից։ Ձեզ շնորհակալություն, որ հետաքրքրվում եք, սա կարևոր է սա այս հարցով։ Մենք նկատեցինք նաև, որ քաղաքական գործիչներ են գալիս եւ սատարուն ձեզ։ Ինչ կասեք այս մասին, արդյոք բավարար է նաև այն աջակցությունը, ինչ ստանում եք։ Ճիշտ ասած, ես ողջունում եմ բոլոր նրանց ու շնորհակալություն եմ հայտնում, ովքեր որ գալիս սատարում են, մենք տեսանք մեր Արմենիան հիմա, եկավ, այսպես տարբեր գալիս են, բայց կա մարդիկ նաև, ովքեր ասում են եւ չնկատելու են դալիս։ Ցավոք, սա չեմ ուզում շատ անուններ տամ, բայց եթե մի քանի անգամ ասենք նույն Հրանտ Բաքրազյանը ասի դարձել, այս կամ մարդը այդտեղ նստած է չնկատելու է դալիս։ Գիտեք, ես Հրանտ Բաքրազյանին դեմ ոչ մի բան չունեմ, բայց մյուս կողմից երբ որ ինքը կանոնում այդպես բարձրացող մեզ խոսում է Նիկոլի դեմ, ինքը պետք է իր կեցվածքով, իր կենցաղով մի քիչ փորձի տարբերվել։ Վերջը սա արժեհամակարգային պայքար է, արժեհամակարգային կռիվ է։ Դու չես կարող նույն Նիկոլի վարքագծով Նիկոլի դեմ կռվես ու Նիկոլին հաղթես, կամ նույն ԿՊ-ի դեմ կռվես ու ԿՊ-ին հաղթես։ Երբ որ մենք մեղավորում ենք իրենց, որ իրենք անտարբեր են, մենք ինչ իրավունք ունենք մենք ինքնուրույն անտարբեր լինենք մեկս մեկիս համեմատ, մեկս մեկիս նկատմամբ։ Առավել ևս, որ իրենց ասենք նույն ակցիաներին նենց չի որ ասում են, ես արել եմ, դուք էլ արեք, չէ, բացարձակապես։ Բայց մենք ինֆորմացիա արտաճանաչ շպիոների նման կանասել մասնակցել ենք, բոլորին ենք մասնակցում, ով որ պայքարում է ռեժիմի դեմ, բայց առավել ևս, երբ որ դա էլ կա, բայց դա էլ չլիներ կապ չունի, չէ, հիմա վերջը գերիների հարցով, իմ ազդական հարցով չեմ էստեր մեստաց, հա, կամ ինչ որ մեր անգերներից որևից է մեկին, հա, ոչ էլ հարազատ արյունակցական ինչ որ ապով բարեկամ կա դրա համար ենք, հա, մեր ազգագիցը լինելու գիտակցությամբ մենք էստեղ ենք, հայը լինելու գիտակցությամբ է, որ հայը գերության մեջ է, մենք էստեղ ենք, չէ՞։ Եվ այս բարակամ ասենք նույն, ասենք Հրանտ Բաքրացյան, հա, դու քեզ պատկերացնում ես ասենք վարչապետի, ապակա վարչապետի պաշտոնում կամ չգիտեմ ինչ-որ մի հատ պատասխանատու ես երկրի առաջ, ո՞նց կարող ես էստեղից անդարբեր ասես։ Էլ չեմ ասում, որ դու պետք է միշտ մի հատ օրինակ նստած լինեի իրար, իզդիզ առաջ, իզդիզ շատ առաջ, որովհետև վերջը ձեր այդ բարեփոխումների արդյունքով ով է, որ Նիկոլը կարողացավ տարիներ հետո Արցախը հանձնել, հա, ձեր այդ նայրիտ փակելու հաշվով, ձեր այդ տնտեսությունը հերնանիզելու Հայաստանի այդ հզոր Հայաստանի հզոր տնտեսությունը վարի տալու հետևանքով է, որ նաև այս մարդը եկավ վարչապետ դառավ եւ հանձնեց։ Դու գոնե մի փոքր մեղքի զգացում ունեցեք, մի փոքր մեղքի զգացում ունեցեք, դի ինչ որ է, մի քանի օր առաջ սա էլ խոսեմ, նույն ագրարային համասարանում դասախոսներ եղել էին, միտինգ էին եկել այստեղ, նույն ձևի անտարբեր անցան։ Սա ինչ են ասում, սա ցավով եմ ասում, սա մի քանի անգամ եմ ասել, երբ որ մտավորականը մենակ ասեն բանաստեղծություն գերողը չէ, չէ, ես չեմ, չէ, մտավորականը ուսուցիչներն են, դասախոսներն են, հա, եւ մտավորականը ով որ մեր սերունդներին է կերթելու, մեր երեխաներին է կերթելու, կերթում, աստոյն, ոչ թե կերթելու, կերթում, իրենք պատասխանատուներն են, չէ, իրենք անտարբեր անցան, չկարդացին այս մարդին բարձրաձայնել, հա, պետքա բարձրաձայնեն, որովհետեւ ինչի համար, ոչ մեկի մասնական ոչ թե տամեն, ոչ մեկի հետ ոչ ազնական հարցեր ունեն բացարձակապես, բայց այս արդարավոր երևույթներն են վերել հասել մեզ այս օրը, եւ մենք պետք է ամեն օր խոսենք այս արդարավոր երևույթների մասին, որպեսզի դեմն առնենք, արմադախին անենք այս ամեն ինչը։ Չի կարող նման դասախոսը հայրենատեր հայ երիտասարդ դարձնել, չի կարող նման դասախոսը անկախության համար մարտանչող պայքարող դիտակցող սերունդ կերտել։ Այս հարցերը կարևոր են եւ այս հարցերը պետք է անպայման բարձրաձայնվեն։ Վստահաբար հաջորդ իշխանությունը մենք ենք ձևավորելու, եւ նման մարդիկ չպետք է դասախոսեն։ Նման մարդիկ չպետք է դասախոսեն բացարձակապես, շենքի համար էլ են կռիվ են տալիս։ Ես կոնսերվատորիային շենքը որ հանում էին, երբ որ կոնսերվատորիա ցանում էին, ակցիաներ արեցին եւ Արցախից խոսան, ես կատակի համար իմեջում գրեցի, որ վերջապես կոնսերվատորիայի դասախոսներն իմացան, որ Արցախը հանձնվել է, չէ՞, այդ ժամանակ Արցախից բարձրաձայնեցին, նեղացել էին, ինձ գարում են պարոն Չախարյանին, չեք այդպես ասում, դաժե մեկը մեկ բարձրախոս, որ մեր համասարանից զոհվածներ ունենք, Չախարյանը ասի, այդ զոհվածների բանը ձեր հետ բացարձակապես կապ չունի, եթե դուք երկուստ եք նույն դուրն եք բացել մտը, դա չի նշանակում, որ հələ այդ արժե համակարգ կարողն ու դուք նույն մարդիկ եք, բացարձակապես ինչ հատ է դուք նույն դուրն եք բացել, նույն հարգի տակ եք մտել, բացարձակապես
Բայց ուր են հիմա։ Նույն կոնսերվատորիայի ուսանողությունը, դասախոսական կազմը, դե բոլորը, բոլորը կապ չունի։ Բոլոր համասարանների բոլոր դասախոսները, չեմ ասում էստեղ լինեն։ Չեմ ասում էստեղ լինեն։ Այս հարցը պետք է օրակարգում բան։ Պետք է խոսեն, պետք է ակցիա անեն, երթ անեն, չգիտեմ մի բան անեն։ Ուր են իրենք։ Ուր են իրենք։ Գնականաբար մենք արժանի չենք Արցախի, արժանի չենք Արցախի եւ դրա համար զրկվեցինք ու հիմա աղետալին ոնց որն է, աղետը այն չէ ինչ որ տեղի ունես է մեր հետ, ավելի մեծ աղետը այն է, աղետ է, բայց ավելի մեծ աղետը այն է, որ մեր հետ տեղի ունեցած հետո մենք դասեր չենք քաղել մեր, գիտեք, մարդը երբ որ սխալ ապրելակերպով ապրում, ասենք ծխում է, խմում է, չէ, հիվանդություններ է ձեռքբերում։ Վատը հիվանդություն ձեռք բերելը չի, վատը այն է, որ այդ ձեռք բերած հիվանդություններից հետո անձը չի փոխում իր կենցաղը, չի փոխում, չի ձգտում, ասենք, էլ չխմել, չի ձգտում, էլ չծխել, այդ դա է վատը։ Հիմա մենք սխալ ենք ապրել, մենք արատավոր ենք ապրել եւ մենք հիվանդություն ենք ձեռք բերել։ Արցախի կորուստը դա հիվանդություն է, մենք ազգովի հիվանդություն ենք ձեռք բերել։ Ամենամեծ հիվանդությունը սեփական ազգակցի նկատմամբ անտարբերությունն է։ Ես ամեն օր ասում եմ դա։ Բեյրութում այսօր հայերը սպանում, մենք անտարբեր ենք։ Մենք անտարբեր ենք, որևիցե մի միջոցառում չի հետաձգվում, որևիցե մի միջոցառման ժամանակ չի նշվում, չի ցավում, մարդը ցավ չի զգում, որ ասենք Բեյրութում հայերը սպանում։ Այսինքն մենք դարձել ենք մեր ազգի համդեպ անտարբեր, մեր ազգի ներկայությունների համդեպ անտարբեր, եւ մենք իրավունք չունենք իրականում այս բանը ասկոշելու։ Ես դաժան բան եմ ասում, բայց մենք այլևս աս չենք Արցախի կորուստից հետո, մենք իրապես է դա կորցրել ենք այդ իրավունքը։ Կարող է մենք պայքարենք, վաղը ձեռք բերենք, եւ մենք պայքարում ենք, մենք այսօր այդ իրավունքը այստեղ նստած ենք, որ դա ձեռք բերենք, վերավաստակենք այդ իրավունքը, վերանվաճենք այդ իրավունքը, բայց պետք փաստը մնում է փաստ, որ Արցախի կորուստից հետո մենք մեր արատների դեմը չենք առել։ Արցախի կորուստից հետո մենք չենք նստել, հանգամանքներն ենք չենք լուծել։ Այո, խոսում ենք, որ Նիկոլն եկավ տվեց, բայց մենք չենք խոսում, ո՞նց կարող էր Նիկոլի պես մեկը դառնալ վարչապետ։ Եթե մենք արդարավոր երևույթներ չունենայինք, եթե մենք արդարավոր ձևով ծառայենք, ո՞նց կարող էինք վարչապետ մնալ։ Հələ վարչապետ նստել, հիք չի, մի հատ 21 թվին նորից վերանդրվել։ Ինչի մասն է խոսքը։ Մի հատ էլ ասեք, մարդիկ չվախենային, չհամաչեին, այսպես ասեմ, լավ, չհամացրեին, գետինը չմտնեին, փորձեին պաշտպանել, արդարացնել, հա։ Էս կան հայ ջան, խնդիրները շատ են, պետք է խոսենք, ելեմ ասում, ձեզ շնորհակալություն։ Երեք լրագրողներ էստեղից անցան։ Գրեթե մենք մեզ չտեսան, մենք չգանք, բացառապես փաստիկոյի, հա, լրագրողներից։ Այսպես երևույթները շատ կան, իրականում մեր արչեվ չոքած աղետը, սպառնալիքը շատ ավելի մեծ է, քան մենք պատկերացնում ենք, քան մենք խոսում ենք այդ մասին, բայց մենք պետք է անպայման այդ մասին խոսենք, դպարսազայնենք, ասենք անպայման կարևոր է։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։